Հայաստանի նախկին արտգործնախարար Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանը սիվիլիթասի գործով դիմել է Հայաստանի գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին։ Օսկանյանի լիազոր ներկայացուցիչ փաստաբան Տիգրան Աթանեսյանը մեզ տեղեկացրեց, որ ներկայացրած բողոքում իրենք գլխավոր դատախազից խնդրում են վերացնել քրեական գործ հարուցելու մասին որոշումը և քրեական գործով վարույթը կարճել հանցագործության դեպքի բացակայության պատճառաբանությամբ։ Քրեական գործ հարուցելու որոշումը ընթերցելիս մոտ միայն այդ համոզմունքն է գալի, որ որևէ հանցագործության դեպք չկա։ Ասես հիմք չկա քրեական գործ հարուցելու։ Վարդան Օսկանյանի հիմնադրած Սիվիլիթաս հիմնադրամի գործունեության նարնջվող քրեական գործը հիշեցնենք մայիսի 25-ին ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում հարուցվել է փողերի լվացման հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով եկամուտները օրինականացնելու հատկանիշներով։ Նախ որպեսզի լինի փողերի լվացման հանցակազմ, պետք է լինեն հանցավոր ճանապարհով ձեռբերված փողեր։ Ամեն ինչ պարզ է, ինչ փող եկավ, որտեղ գնաց, ում գնաց, ինչու գնաց։